Kristallayın hamovcur patmakan աղբյուրից Տիկին Անահիտ Նիկոլ Փաշինյանը շարունակում է խոսել խաղաղություն հաստատելու մասին, երբ նույն ժամանակահատվածում Ալիևը հայտարարում է վրեժ 3 օպերացիա իրականացնելու մասին, երբ Սումգայիթում մեր զինվորներին են 12 տարի մոտավորապես դատապարտում, որովհետև իրենք հաց էին հասցնում դիրքեր, վերջին հանցագործի նման է նրանց վերաբերվում. Երբ Ալիևը ասում է, որ Արցախի պաշտպանության բանակը պետք է գոյություն չունենա, եթե Փաշինյանը ուզում է խաղաղություն, այս իրականության մեջ խնդրեմ ձեր գնահատականը եւ Փաշինյանի խաղաղությունը։ Եվին Ասոխնի Արևմուտքի բոլորին դիտարկում ենք որպես թշնամի կողմ։ Մյուս կողմերը չթվարկեցի, որովհետև մյուս կողմերը այդքան հստակ չեն, բայց միևնույնն է, աշխարհը մեր դեմ է աշխատում։ Ու թշնամին իրագործանում է, այդ թվում մեր իշխանության ղեկավարը, այնպես որ ոչ մի նոր բան չի կատարվում, ու հերթականության է դրված, ասենք, Արցախ, Սնիկ, հետո անկլավներ, հասկանում եք, մաս-մաս գուլ են տալիս մեզ, ու այդ ընթացքում մեզ զբաղացնում են տարբեր բաներով, Մակրոնն է խոսում իր հայամետ բան ասում, բոլորը ոգևորվում են դրանից, ըստ էության ոչ մի հայամետ բան չի կատարվում, մեզ թմրացնում են, մեզ կամաց կլելով ոչնչացնում են, այդ թվում և քնացնում են մեր գենետիկի շողությունը և մեր պոտենցիալն են նվազեցնում ամեն քայլով, տեսեք, այդ ականապատման դաշտերի բան նահանցնել, քարտեզ նահանցնել, այդ երեխեքին են դատում, դա նոր բան չի, հասկանում եք, երբ որ այդ 18-ին, երբ որ գալիս էր, այդ ապրիլին քայլելով, երբ որ գալիս էր, այդ շրջանում Սերժ Սարգսյանն էր, այդ շրջանում արդեն Նախիջևանի կողմից այդ ինժեներական աշխատանքները առաջ էր բերում Ադրբեջանը, այն տարածքը, որ պիտի ոչ մեկինը լիներ, հիմա հարմար ճիշտ բառը չեմ գտնում բնութագրելու համար, այդ տարածքը իրանք առաջ եկան ու ինժեներական աշխատանքներ այնպես կառուցեցին, որ Երևանը ու Երևան տանող ճանապարհը հայտնվեց իրանց տեսադաշտում. Բոլոր բարձունքները իրանք ձեռքին են, շարունակ աշխատում են, հիմա տեսեք, այսօր անունները մոռանում եմ, աստված իմ, շարունակ բոլոր այն տարածքները, սահմանամերձ այն գոտիները, որոնք որ հարձակման համար շատ ավելի նպաստավոր են, բոլոր այդ գոտիները իրանք աշխատում են վերցնեն, այսինքն իրենք միանշանակ համոզված են, որ բաց մարտի դեպքում իրենք հաղթանակ չեն ունենա, դրա համար պոտենցիալից զրկելով Հայաստանը փորձում են գրավել Հայաստանը, իսկ մենք ոչ մի նոր բան չենք անում, մենք շարունակում ենք այդ բամբասանքի կնոջ մակարդակի վրա, մենք շարունակ խոսում ենք, գուցե և ճիշտ բաներ ենք ասում, բայց դրանից ոչ մի օր չկա, առաքելական եկեղեցի, ընդդիմադիր դաշտը, ժողովուրդը, բոլորը իմի պիտի կան, թե չէ ձերբակալություններով են շեղում ուշադրությունը, անցաչափաթ սոս Արցախին բաներ կազմակերպել դաշնակցությունը, իմաստը, արդյունքը, ուրա, չկա նման բան, ու նման բաներով չի լինելու արդյուն, ես երկու երեք տարի շարունակ ասում եմ, որ զենքապետ, այս անտարի օրենքներով աշխատող ղեկավարվող աշխարհում մենք փորձում ենք բարոյականության դրոշ բարձրացնել, չկա նման բան, անտարի օրենքներով ուղղորդվող աշխարհը
ստով, բամբասանքով, տեսարաններով մեզ շարունակ խաղում է։ Դուք Մակրոնին ինչի եք հավատում։ Ով կուլ տվեց Կիլիկյան, արդյոք Ֆրանսիան կուլ չտվեց։ Այդ որ Մակրոնը խոսում է, բա մեկը չկա հարցնի, բա ուր է Կիլիկյա, Կիլիկյայի հայությունը ուր է, կաթոլիկ հայությունը, դուք էլ կաթոլիկ երկիր եք, ուր է այդ հայությունը։ Ո՞նց եք դուք հավատում Մակրոնին։ Մակրոնը նույն տիկնիկն է, ղեկավարվող, ո՞նց որ Նիկոլն է։ Ձեզ թվում է Մակրոնը շատ ավելի հայրենասեր է իր երկրի համար, այդ արաբներ են ամբողջ երկրում։ Ֆրանսիան ֆրանսացի պիտի փնտրես։ Մշակույթը հագեցած է արաբական մշակույթով։ Մենակ ֆրանսերեն են խոսում, տարբերությունը դա է։ Տարբերությունը Նիկոլի համեմատ Մակրոնի այն է, որ կոստյումը իր վրա լավ է նստում։ Մեկ է քայլելուց կարողանում է ուղի քայլի հետ։ Հո, ինչ ասեմ։ Չոբանի նման չի քայլում գոնե։ Էդ էլ նրանց է գալիս, որ ընդ է հարթա տարածքները Ֆրանսիայում։ Դա էլ իր առավելությունը։ Ես չգիտեմ, հարց տվեք։ Բոլորը մեղավոր են։ Միջազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը բոլորին մեղավոր է կարգում, պատասխանատու է կարգում։ Չգիտեմ, արդեն երևի հաշիվներ է կորցրել, թե Շուշին ով է հանձնել, մեկից վերցնում տալիս է մյուսին, հանձնող է, մյուսից վերցնում տալիս է մյուսին։ Այս մանիպուլյացիաները շատերի բնությամբ ինչի դրսևորում է։ Վախի թե ինքնավստահության։ Ինքը ուրիշ տարբերակ չունի, բայց պիտի անի։ Լավ անում, կարող անում է։ Բա դիմացից ոչ մի բան։ Էլ եմ ասում, բամբասանք չի կնոջ մակարդակից, ընդդիմությունը չի բարձրանում։ Բա ինչ պիտի անի։ Էլ եմ ասում, այս ամբարո աշխարհում բարոյականության դրոշ եք բարձացնում, ձենք վերցրեք։ Այդ ընդդիմադիր դաշտում այն վերևներում կանգնածները բոլորն էլ հնարավորություն ունեն և ֆինանսական, և ծանոթության շրջանակներ, և լավ էլ գիտեն, թե ճանապարհը ոնց է ձեռք բերել ու զենքը։ Այդ Արմենաշուտյանը գիտեր, որ իրանք դերպակալ են, այդ հավի նման նստած սպասում էր, թե գալու են իրան դերպակալ են։ Քի ընդհատակ անցներ թող, ընդհատակից թող աշխատեր, այս ինչ բան է։ Այդ հավը իզուր չեմ ասում է, հավին, որ ուզում ես բռնես, էլի պախտում է։ Ու Նիկոլին մեղադրում, լավ անում, շատ լավ անում։ Իրակ ընիկն էլ շատ լավ անում է հավը։ Նրան ասեն, քամակը բացի նկարվի, որ հայերը շեղվեն, նա պետի բացի նկարվի, ու ամեղավոր շեղվող հայը ու վերջ։ Չգիտեմ, ես շատ եմ ճանաչում։ Ես միշտ մեղադրում եմ ընդդիմադիր դաշտին։ Կամ խելքները չի ասնում, կամ էլ իրանց դեմ այդ այնքան շատ այդ շանտաժի բաները, հաստերը, որ իրանք ուրիշ բան չեն կարող անում անել, կամ մեկը կամ մյուսը։ Ուզում են հայրենիք պաշտպանեն, ուզում են իրական պայքար ծավալեն, անձնականը կողմի կողմ դնեն։ Սա ինչ բանը։ Էն Արթուր Վանեցյանը մի հատ շքեղագույն տեքստ էր գրել, շքեղագույն, ավելի լավ հնարավոր չէր գրել։ Բայց նույն Արթուր Վանեցյանը, ես ինքը քաղաքականության մեջ չլինելով, լինելով ոչ ոք, այս ավարտին ես պատրաստ էի։ Բա ինքը այդքան խելքը չէր հասնում, որ կանգ առ գրելու փոխարեն գնար ու կանգնեցներ, երբ որ ինքը ԱԱԾ-ի տնօրենն էր, պետն էր։ Բայց գործառույթը ինչու՞ էր կայանում, շքեղագույն տեքստ գրելը։ Բայց Սերժ Սարգսյանը
որ բոլոր համապատասխան պայմանները ստեղծել, որպեսզի Նիկոլ Արոբ գա, այսօր շախմատը շարունակում խաղալ, երբ որ աշխարհը մեզ հետ դուրս է խաղում, ու շարունակ բիտա է անում ես, մեր լավագույն տղերքին շարունակ բիտա են անում. Բախելքը չէր հասնում որ հարկավորա կանգնեցնել, այդքան չկար, բա որ այդքան չկար, ինչի այսօր շախմատ խաղում. Ես կեղծ հերոսներ են սարքում, կեղծ չգիտեմ ինչեր են սարքում, բա վտանգը, այն իրական վտանգը, որ մեզ ցեղասպանությունը սպասում, չեք տեսնում։ Գիշերը ահուդողով անկողին եմ մտնում, ահուդողով աչքերս բացում։ Ու նույն այս մինիմում 4 տարի է նույն գործառույթնա գնում եւ Արցախում եւ Հայաստանում։ Ուզում ենք ուրիշ արդյունք ունենալ, նման բան հնարավոր չի։ Գործելակերպը պիտի փոխվի։ Եվ ված չպիտի աշխատվի, որովհետեւ մեր դեմ էլի եմ ասում, աշխարհն է։ Իսկ հայը երբ որ ոտքի է կանգնում, հայ դե ոչ ոք չի կարող։ Ոչ ոք իրար միս ենք ուտում, հետ ենք դառնում ժողովրդի միս ենք ուտում, հետ ենք դառնում չգիտեմ ինչ ենք անում։ Ուրեմն քաղաքական դաշտում մարդիկ են, որոնք իրանց ամբողջ կյանքում են սխալ դերթուլ տվել, ամբողջ կյանքում ես 30 տարվա ընթացքում քաղաքական առևտուր են արել, երբեք ազգի ու պետության մասին չէ մտածել, ցենտ ստից միակ պլյուսներ են դրել, ցիչ կեք են դրել, այսուհետ այդ մարդիկ նենց են խոսում, այն բանը շնչակտուրը լնելով էլի, ասում ես կա ինքնա, չկա ինքնա, վերջը լավ չի լինել, այս Եվ ես տարանջատորդել եմ։ Իմաց ես կարող են հակադարձել և ասել, իվերջո եկեք ազնել ենենք և պարզ է չէ, այս իշխանության և մասնավորապես Նիկոլ Փաշինյանի թիկունքին ինչ ուժեր են կանգնած և ինչ-ինչ անհատներ չեն կարող այս պայքարը տանել և նույն այս ընդդիմությունը ասում է պետք է ժողովուրդն էլ իրենց կողքին լինի։ Իսկ եթե ընդհատակից իրենք սկսեն գործել, դուք պատերազմի ժամանակ հիշում եք, որ հերթ էին կանգնում մեր կամավորները, ու մարդիկ կային, որ իսկի չհասանել, այդ մարդիկ կան առեսով, հլ ընդհատակից միացեք ճիշտ քայլ անել, հլ տեսեք ոնց է ընդհատակը ընդարձակվում, մենք մի կյանք կորցնելու իրավունք չունենք նույնիսկ, ես դրա համար եմ ասում, որ ընդհատակից պիտի գործել։ Ինձ հակադարձ է, ճշմարտությանն էլ հոչ են հակադարձելու, ուր է իրանց ձեռքբերումը, ուր է իրանց արդյունքը, այն պատերազմից հետո մի հատ բան եղավ սահմանի վրա, ինչ-որ մի հայ, ինչ-որ ադրբեջանցիներին իբր ուզեցել էր պայթեցնել, ոչ մեկի քթից արյուն եկավ, ոչ էլ որևէ մեկի կրունկից, մի հայերը ոգևորվել էին, մի չգիտեմ ինչ, ճանը, այդպիսի բաները անում են սրատ մանր, քննարկված, քայլ առ քայլ հաշվարկված, ԱԲԳՏ տարբերակներով, ես չաշխատելու դեպքում, ես պիտի աշխատի, են չաշխատելու դեպքում, են պիտի աշխատի ապահովագրված, մենք խախտելու բոլոր շանսեր ունենք, մեզ անընդհատ մասնատում են, մի օր Աշոտյան բեմադրելով, մյուս օրը Սոս Արցախին բեմադրելով, այն մյուս օրը չգիտեմ ինչ անելով, հաջորդ օրը Աննա Հակոբյանը քամակը բաց կնկարվի դրանով, ինչքան կարելի է ուղորթվել, մեզ ուղորթում են, մենք ուղորթվում ենք, հլ դուք ձեր ձեռքը վերցրեք, ուղորդման այդ բանը ձեր ձեռքը վերցրեք տակից,
որ ոչ մեկի կյանքը վտանգի տակ չի ենթարկվի։ Քիչ, ես սպասում եմ, թե երբ են գալու իրան ձերբակալ են։ Լավ են անում, ձերբակալում են։ Շատ լավ են անում։ Քուխարքը որ այդքան, հա, ուրեմն դրան էլ արժանի ես։ Իսկապես Աննա Հակոբյանի այդ լուսանկարները Բոստանաբուծությունը Այվազովսկու ցուցահանդեսին ներկայանալու ավտոբուսով պատտվելը դա տրամադրությունների ստուգում է, մանիպուլյացիա է, ինչ որ կարևոր հարցերի չեղում է։ Իսկ սկզբանե դա աշխատել։ Տեսեք, ես 19 թվի աշնան կողմերի դեպք պատմե, ուրեմն նույնիսկ 5-րդ ալիքով եմ ես դա դիտել, չնայած բոլոր ալիքները տվեցին, չգիտեմ սահմանամերձ որ գոտում, ականազերծել էին մի ողջ տարածք, պատերազմից առաջ դա, ու բոլոր լրատվամիջոցները լուսաբանում էին դա, ապշոց նայում եմ էլ ասում, ես ինչ են անում, ու հետո այդ քիչա, տեղը նշում են, թե որտեղ է, այդ էլ ա քիչ, քարտեզը դրել է, ու ինչ-որ մեկը մարի մասն բացատրում ա, թե որ մասում ա ականազերծված, ու դա ես ասում եմ ինքս տեսել եմ 5-րդ ալիքով, 19 թվականի աշնաններ, օկտեմբեր, կամ սեպտեմբեր ամիսը, այդ ձևի նյութը գնումա եթեր, այդ լրատվամիջոցներ ունեն խմբագիրներ, այդ երկիրը ունի ղեկավար, այդ շրջանում նաև հետո բացահայտվեց, որ անձնագրեր են ստացել 1000, չգիտեմ քանի 1400 կարծեմ ադրբեջանցիները հայկական անձնագրեր են ստացել, մենք զարմանում ենք ոնց եղավ, որ 44 օրյա պատերազմի ժամանակ հայերի թիկունքում հայտնվեցին ադրբեջանցիներ, Շուշին անցնվեց, եթե այդ մարիկ անցումներին բանի տեղ չեն դնում, այսինքն դա մարիկ չի, դա եկաբան է, այսինքն երկիրը քանդում են, քո զինվորին դնում են հարվածի տակ և դեմից և թիկունքից, ոչ մի բան չես խոսում, դեռ մի բան էլ լուսաբանում ես, ու այդ շրջանում ասենք թե Նիկոլը նկարվում է գինու Շուշի հետ քնած, մի հատ քնքի կադր, ցախ ժողովուրդը գնում է այդ կադրի քննարկմանը, բա ինչ ասեմ, հիմա բա մի ամբողջ դաշտի բան է հանձնել, ականապատման քարտեզ է հանձնել, բա ինչ պետք է անի, Աննան հետևներ կբացի, չգիտեմ ինչն էլ կբացի, բա ինչ պետք է անի, դե մենք եթե քան էժան, եթե քան անխենք ժողովուրդը, լավ են անում, շատ լավ են անում, մարդ կա ամբողջերը խոսում է, ես բանից դուրսագալցում, դեղա գնում ընդե իս դուրսագալցում, դեղա գնում կանայք են, մեծ վարմանում եմ, դեղ իրանց անբան գոտություն է, ինչով են ապրում, նույնց հետաքրքիրա, ես իհարկե գիտեմ դրա պատասխանը, Ոսպով մեզ տանում են բողտանա, էլ եմ ասում, աշխարում աշխատումը անտարի օրենքը, մենք բարոյականություն կրող ժողովուրդ ենք, ու մեր բարոյականությունն ու արժանապատվությունը պահպանելու համար իրանց զենքով պիտի կռվենք իրանց դեմ, այսինքն զենքով, այդ այդ դոդի գագոյա ինչա, այն մյուս հարուստներ են, այդ որ փորները տնգաստենց ինքնագողման են գալիս, հարցան են սարկում, բա չեն մտացում, որ մեզ զենք հապետ, թե կան խրքները չի ասնում, այսինքը դիանք ուղաթիրք ունենան, իրանք ինքնաթիրք ունենան, այդ նույն ինքով են պատ
Գիտեք, շատերն ասում են, օրինակ, պատերազմը այդքան սարսափելի եւ վտանգավոր չէ, որքան սարսափելի է Փաշինյանի հետ երկրորդ անգամ պատերազմ գնալը։ Խնդիրը այս իշխանությունն է, նրան պետք է փոխել, որպեսզի պատերազմում, օրինակ, Վարդան Օսկանյանը եւս մեկ անգամ վերահաստատեց, որ երկու ամսում կարելի է դիվանագիտական դաշտում էլ լիքը բան փոխել։ Եվ շատերը հասկանում են, ուղղակի խնդիրը այս իշխանությունը փոխելն է։ Հենց հիմա, աշխարհում համակարգային պատերազմ։ Ես անձամբ Վարդան Օսկանյանին չեմ վստահում։ Ես չեմ վստահում, գուցե սխալվում են, թողներով լինեն, սպոլորն անգոքել, որ վստահում են։ Ինքը այդ համակարգի ներկայացուցիչը։ Ես ինչ գիտեմ, իրան չեն վերում, որպեսզի ես ինչ գիտեմ։ Ես տրամաբանն եմ ստանում։ Այդ բոլոր քաղաքական թևում ընդդիմադիր դաշտում նաև ինչի մենք արդյունքի չենք հասնում, որովհետև այդ բոլորը ծառայում են այդ նույն համակարգի տարբեր անունների ներքո։ Նոր դեմքա պետք է թարմ վերում են։ Մինչև չմիանան, բոլորը մի կողմ չդնեն իրանց այդ անձնական բաները, շահերն ու կոմպրոմատները, գնան ինքնազոհության անուն հայրենիքի, ես ոչ մեկին չեմ, ոչ մեկին, եթե իրական ազգային շահ չհետապնդող զուտ հանուն հայրենի վերկացող մարդ լիներ, մենք մինչև հիմա արդյունք ունենայինք, մենք խոսքի դաշտից վաղուց դուրս եկած կլինեինք, չկա այդ ուժը։ Չկա այդ ուժը։ Ու բոլորով միասին հետ են դառնում ժողովրդին։ Այդ ժողովրդին ասել էին, Արցախը պիտի հանձնենք, ձեզ պիտի տանենք, սպանենք, ու այդ ժողովրդը գնացել էր Նիկոլ Էջենտին, խաբվել է ժողովուրդը։ Բա դուք 30 տարի այդ նույն ժողովրդին համ խաբել եք, համ գլխին տվել եք, համ ինչ հնարավոր էր այդ ժողովրդից մզել եք ու տարել եք, այդ որ դուք այսօր կարողանում եք տեսակ-տեսակ հագնվեք, այստեղ ու այնտեղ հանգստանաք, ուշտուտ եք, այդ ժողովրդի հաշվի չի, այդ ժողովրդին խաբելու հաշվի չի, այդ քաղաքական առևտուր անելու հաշվի չի։ Ժողովրդը կհայտի խոսք յուրաքանչյուր ժողովուրդ արժանի իր իշխանությանը։ Հիմա շատերի պատմամբ նաև կարող են մի մասի միջալոց ասել, հիմա որ խոսում ենք, ասում են թող վերեն, եկեք այսօրվա թալանի մասին բա որ խոսենք, Տիկին Կարապետյան, բա որ այսօրվա թալանի մասին խոսքնա։ Դուք ուղղակի չեք պատկերացնում, Երևանը մաս-մաս է բաժանված։ Վատի վատագույնն է եկել, հասկանում եք, վատի վատագույնն է եկել, ավելի շուտ վերահսկողության որևէ նոր հիմա չի աշխատում։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը անում էր այս նույն բանը, բայց որոշակի վերահսկողության աստիճան կար, ապա այսօր դա չկա, որովհետև այդ համակարգը արդեն վաբան կար, հասկանում եք։ Բա հիմա ո՞նց է, ձեր պատկերացում ելքը որն է։ Մենք մենակ մեր պլանները իրագործենք, վերջ։ Հիմա բա ելքը որն է, եթե ամփոփենք մեր զրույցը, ձեր պատկերացմամբ ելքը որն է։ Քաղաքական դաշտում, եթե կան առողջ ուժեր, պիտի իմիգան։ Քոչարյանի բանն են ուտում, անընդհատ միսն են ուտում, չնայած Քոչարյանը ես չգիտեմ, շատ զարմանալի է, բայց ինչ պիտի աներ Քոչարյանը, եթե միակ ելքը ընտրության տարբերակով գալներ իշխանության, ինչ պիտի աներ, բանը, թուրը պիտի առներ հրապարակում, կամ դեր ասել, ես գնում եմ բան, պայքարի, եկեք, Հրիստակով անցեք, հա, հենց պիտի աներ, այն մարդուն այդ մի տարբերակն էր տրված, այդ մի տարբերակն էլ օգտագործեց այդ մարդը, ուրիշ բան որ չեղավ, իսկ չեղավ հենց այդ նույն ընդդիմադիր դաշտի պատճառով, որովհետև բոլորը հաշվարկ էին անում, ոչ թե հանուն պետության, ոչ թե հանուն հայրենիքի, այդ հանուն իրեն, ահա թե ինչու Քոչարյանը չհաղթեց,
Քոչարյանի ներդրվեցին մարդիկ, որոնք կեսը պատեհապաշտեր, կեսը քաղաքական ներդրում էր, կեսը չգիտեմ ինչ էր, այսօր Քոչարյանը մենակ։ Սա է ամբողջը, ու սա ամբողջորը շարկում են, ամբողջորը շարկում են, ամբողջորը շարկում են, բամբասանք չի կնանիք, ուրիշ ոչ մի բան, դուք արժանի եք Աննային, դուք արժանի եք Նիկոլին։ Շնորհակալություն։